Հոգևոր ընթերցումներ Վազգեն Վարդապետ Մեր պատարագը Բուխարեստ 1945 թվական Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչություն Սուրբ Էջմիածին 2008 թվական Երկու խոսք Ելնելով մեր այսօրվա կրոնաեկեղեցական գրականության վիճակից հրատարակության ենք պատրաստում մի մատենաշար, որի առաքելությունը պիտի հանդիսանա սնել մեր հավատացյալների հոգիները կրոնաբարոյական սնունդով, պարզ և հասկանալի լեզվով։ Այդ մատենաշարը կոչում ենք «Լույս աղբյուր»։ Քրիստոնեական հավատքի աղբյուր հանդիսացող մեր Տերը Հիսուս Քրիստոս մեր եկեղեցում փառավորվում է որպես աղբյուր լույսի, որովհետև Հիսուս վկայեց. «Ես եմ լույսը աշխարհի»։ Իսկ մեր նախնիները երկրպագել և փառաբանել են այդ լույսին, օրհնաբանելով. «Եկեք շինենք լույսի սուրբ խորանը, որովհետև սրանով մեզ լույս ծագեց Հայաստան աշխարհի մեջ»։ Մատենաշարի նպատակն է տարածել Ավետարանի խոսքը, բացատրել հայաստանյաց առաքելական եկեղեցու քրիստոնեականը, նրա խորհուրդներն ու տոները, նրա պատմությունն ու դավանությունը, հաղորդակից դարձնել նրա աղոթքներին և շարականներին, սրբազան պատարագի խորհրդին ու սրբակենցաղ վարքով ապրած մարդկանց։ Մատենաշարի առաջին հատորը կազմում է Վազգեն I ամենայն հայոց կաթողիկոսի 1945 թվականին Բուխարեստում տպագրած «Մեր պատարագի» արևելահայերեն տարբերակը։ «Մեր պատարագը» հստակ և պարզ ոճով բացատրված մի գրություն է, ուր հեղինակը բացատրում է սրբազան խորհրդի իմաստն ու նշանակությունը հավատացյալի կյանքում։ Բարի երդ լույս աղբյուրին, մատիկ արտեր և առեկыз լույս, մոտեցեք Տիրոջը և առեք լույսը։ Ասորիկ եպիսկոպոս։ Վերահրատարակության առթիվ Վեհափառ Հայրապետի սույն աշխատության մեջ քննության են առնված և դյուրըմբռնելի ոճով բացատրված ընդհանրապես քրիստոնյա աշխարհի և հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու խորհուրդներից ու արարողություններից մեծագույնի Սուրբ Պատարագի կարգն ու ընթացակարգը, կապված մեր եկեղեցու դավանաբանական սկզբունքների ու ազգային ավանդների, մեր ժողովրդի կրոնական զգացմունքների հետ, և ամեն անգամ հստակ ու խորիմաստ լուսաբանություններով։ Հեղինակն ուսուցանում է, որ թեպետև կրոնական զգացմունքն իր խորքի մեջ ազգային բնույթ չունի, սակայն իր պատմական զարգացման մեջ ձեռք է բերում տվյալ ժողովրդի, ներկա դեպքում հայության, պատմական ճակատագրով պայմանավորված ուրույն ձևեր ու երանգներ, որոնք իրենց որոշակի դրոշմն են թողնում հայ մարդու հոգեկան կերտվածքի ու բնավորության վրա, միշտ և ամենուր կանգնեցնելով նրան խղճի դատաստանի առջև, պարտադրելով անկեղծորեն քննելու երկրային կյանքում կատարած չար ու բարի գործերը և ձգտելու բարուն ու կատարյալին, որովհետև իսկական բարոյական հերոսությունը բացարձակ անկեղծության մեջ է։ Համակողմանիորեն քննելով ապաշխարության, մեղքերի քավության և ինքնակատարելագործման հնարավոր ուղիները, որոնց ընթացքում շատերը, սարսափած իրենց իսկ գործած մեղքերից, փարում են մահվան գաղափարին ու հանցափորձության, Հայոց պատարագի այս խորատես մեկնիչն իր ծանրակշիռ առարկություններն է մեջտեղ բերում Հայոց պատարագի բուն խորհրդից բխող կենսահաստատ հետևություններ անում։ «Մահը պատիժ մը չի կրնար ըլլալ», ասում է նա, «այլ պատիժե փախուստ մը, իսկ անձնասպանությունը ոչ թե հերոսություն, այլ տկարություն, դասալքություն։ Իսկական հերոսությունը ապրիլն է, և մեղքերեն և սխալներեն իսկապես ազատվելու միակ ճանապարհը բարի գործով զանոնք հատուցանելը, աշխարհի չարը բարիի վերածելը»։ Իրապաշտ և վեհ են հնչում Վեհափառ Հայրապետի եզրափակիչ խոսքերը։ Միայն բարի ու արդար գործի և ստեղծագործ, շինարար աշխատանքի ճամփուն վրա է, որ մարդ կզգա արարչական ուժերու զարթնումը իր մեջ։ Մեր պատարագն իր որոշակի տեղն ունի հայ մեկնողական գրականության մեջ, վաղուց դառնալով դժվարագյուտ և ցանկալի մատյան։
Այն առաջին անգամ լույս է տեսել ավելի քան 40 տարի առաջ Պուքրեշում, 1945-ին, Ալֆա տպարան, 104 փոքրադիր էջ։ Վազգեն Վարդապետ Պալճյան ստորագրությամբ։ Ըստ որում շապիկի վրա դրոշմված է միայն համառոտ խորագիրը «Մեր պատարագը», իսկ անվանաթերթի վրա նաև ընդարձակ ենթավերնագիրը «Հայաստանյայց եկեղեցվո Սուրբ Պատարագի խորհուրդը բացատրված հավատացյալ ժողովրդին համար»։ Գիրքը նվիրված է շապին գարահիսարցի հայուհի Վերոնիկա Ա. Տեր-Մեսրոպյանի հիշատակին (1875-1944 թվականներ)։ Սույն տպագրությունը կատարված է նույն այդ գրքից։ Այս արևելահայերեն տարբերակը թարգմանված է 1988 թվականի վերահրատարակությունից։ Աշխատության բնագրի մեջ առատ են հայոց պատարագամատույցից քաղված բառացի հատվածները (գրափար)։ Դրանք բոլորը վերստին համեմատված են պատարագամատույցի ամենահեղինակավոր հրատարակության հետ՝ խորհրդատետր Սրբոպատարագի ըստ Ծիսի առաքելական Սուրբ եկեղեցվո Հայաստանյայց (4-րդ տպագրություն, Վաղարշաբաթ, 1880 թվական), որը բնույթով գիտաքննական է և արված են անհրաժեշտ սրբագրումներ։ Պրոֆեսոր Պ. Հակոբյան։ Նվիրվում է Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ծննդյան 100-ամյակին։ Մեր պատարագը, Հայաստանյայց եկեղեցվո Սուրբ Պատարագի խորհուրդը բացատրված հավատացյալ ժողովրդի համար։ Որ ուտե ըզ մարմին իմ և ըմպե զարյուն իմ, հիս բնակեսցե, և ես ինմա։ Ով ուտում է իմ մարմինը և ըմպում իմ արյունը, կբնակվի իմ մեջ և ես նրա մեջ։ Հովհաննեսի ավետարան 6-րդ գլուխ 57-րդ համար։ Զայս արարեք առ իմո հիշատակի, արեք այս իմ հիշատակի համար։ Պողոս առաքյալի առաջին թուղթը Կորինթացիներին 11-րդ գլուխ 24-րդ համար։ Ճաշակեցեք և տեսեք, զի քաղցր է Տեր, ալելույա։ Ճաշակեցեք և տեսեք, որ քաղցր է Տերը, ալելույա։ Սուրբ Պատարագ։ Մեր պատարագը։ Մի օր ձեռքս անցավ 18-րդ դարի վերջին տարում Կոստանդնուպոլսում հրատարակված մի գիրք, որտեղ խոսվում է Սուրբ Պատարագի և այլ խորհուրդների մասին, հետևողությամբ Խոսրով Անձևացու և Ներսես Լամբրոնացու մեկնությունների, որոնք 10-12-րդ դարերի հեղինակներ են։ Հովհաննես Արճիշեցին իր առաջաբանի մեջ իմիջիայլոց հետևյալ տողերն է գրում. Բայց տեսանեմք ըզ սոսա, որք իմերումս են ժամանակի, զի ոչ ունին ըզ նույն փույթ հանձինս յուրյանց, այլ կամ իսկ ոչ առնեն փույթ գրոց ընթերցվածոց, և կամ թե ընթեռնուն և ոչ բնավ քննեն ըզ միտս գրելոցն։ Այլ է զորս ի գիրս ընթեռնուն և ոչ իմանան, և զորի բերան առյալ ասեն հանապազ և ոչ գիտեն, ոչ հասկանան, որպես ըս Սաղմոսն Դավթի և ըս սույն իսկ զաղոթս խորհրդո պատարագիս։ Սակայն տեսնում ենք սրանց, որ մեզ ժամանակակից են, քանի որ նույն ջանքը չունեն իրենց մեջ, այլ կամ նույնիսկ կարևորություն չեն տալիս Սուրբ գրոց ընթերցումներին, և կամ, եթե կարդում են, երբեք չեն քննում գրածների միտքը։ Կան նաև, որ գրքերը կարդում են և չեն ըմբռնում, և կան, որ անգիր արած միշտ ասում են, սակայն ոչ գիտեն, ոչ էլ հասկանում են, ինչպես Դավթի սաղմոսները և անգամ Պատարագի խորհրդի այս աղոթքները։ Այս տողերը գրավեցին իմ ուշադրությունը։ Այնտեղ հեղինակը գանգատվում է, թե իր ժամանակի հավատացյալները անտարբեր են Սուրբ գրքի հանդեպ, կամ կարդում են, բայց կարդացածների միտքը չեն քննում, և կամ բոլորովին չեն հասկանում։ Մինչ ուրիշները անգիր գիտեն ու ամեն օր արտասանում են Սուրբ գրքերի խոսքերը, առանց, սակայն, սովորածների իմաստն ըմբռնելու։ Այս տողերը կարդալով մտածեցի, հապա մեր օրերի հայ հավատացյալը ինչ վիճակի մեջ է իր տեսակետից։ Դժվար չէ պատասխանը տալ։
Մեր եկեղեցի հաճախողների մեծամասնությունը ոչ միայն չի կարդում Սուրբ Գիրքը, այլ բնավ չի հասկանում եկեղեցում կարդացվածը։ Ավելին, մեր ժողովրդի մեծ մասը և մանավանդ մեր նոր սերունդները չգիտեն եկեղեցական արարողությունների իմաստը անգամ տարրական չափով։ Ինչի համար այսքան անտարբերություն և անգիտություն։ Պատճառը ժողովրդի անհավատ լինելը չէ և ոչ էլ երբեք հարգանքի պակասը հայաստանյա այս եկեղեցու հանդեպ։ Պատճառներից գլխավորը մեր կարծիքով այն է, թե բացատրող և սովորեցնող չկա։ Բացատրող ու սովորեցնող չկա ոչ ընտանեկան հարկի տակ, ոչ դպրոցում, ոչ եկեղեցում կամ եկեղեցուց դուրս հոգևորականների կողմից, ոչ էլ գրականություն կա այս նպատակով։ Նույնիսկ մի անհատ, որ ինքն իրեն հավատացյալ չի կարծում ենք, որ պարտական է ծանոթանալու և հասկանալու այդ արարողությունների նշանակությունը, խորհուրդը և դրանից հետո է, որ խորհրդածելով և դատելով կարող է տալ իր վերջնական վճիռը իր բռնած դիրքի մասին կրոնի և եկեղեցու հանդեպ։ Զարմանքով ենք նկատում, որ ցարդ որևէ հրատարակություն չկա, որ ժողովրդին պարզ ու հասկանալի ձևով բացատրի Սուրբ Պատարագի արարողությունը։ Մեր մեջ կա մի դժբախտ մտայնություն, մանավանդ հոգևորական դասի մեջ, այն է իմացածը ուրիշին չսովորեցնել, կարծես կրոնական արարողություններն ու խորհուրդները գաղտնիքներ լինեն և մի տեսակ մենաշնորհ, որ պետք չէ ուրիշին և շատերին փոխանցել, որպես գաղտնի գիտություն։ Ժողովրդի արարողությունների իմաստին անհաղորդ մնալու և նորերը չպատրաստելու պատճառներից մեկն էլ այս մտայնությունն է։ Մեր համոզումը այն է, թե կրոնական խորհուրդները բացատրելով, աղոթքները և այլ ծիսակատարությունները հասկանալի դարձնելով, եկեղեցական երգերը սովորեցնելով մեր նոր սերունդներին, գեթ ոմանց մեջ կարթնանա եկեղեցական կոչում, և մեր եկեղեցին այդպիսով կկարողանա իր համար նոր սպասավորներ պատրաստել։ Բայց կարծես ճիշտ սրան հակառակ են մտածում մեր հները, մեր ծերերը, լինեն դրանք դպիր, քահանա կամ բարձրաստիճան հոգևորական, և այս իսկապես հակառակ է քրիստոնեական ոգուն և մեր ազգային եկեղեցու կենսական շահերին։ Պողոս առաքյալը իր թղթերից մեկում ասում է, որպեսզի մխիթարվեն նրանց սրտերը, մեկտեղված սիրով և կատարյալ իմաստությամբ ամենայն ճոխությամբ, ի գիտություն Աստուծո խորհրդի ի Քրիստոս Հիսուս։ Պողոս առաքյալի թուղթը Կողոսացիներին, 2 գլուխ, 2 համար։ Այսինքն պատվիրում է բոլոր մարդկանց սրտերը մխիթարել և անխտիր բոլորին սովորեցնել Աստուծո խորհուրդների գիտությունը։ Քրիստոսի եկեղեցին գաղտնիքներ չունի ոչ մեկի համար։ Նրա բոլոր խորհուրդները, բոլոր արարողությունները և գաղափարները պետք է բոլորի սեփականությունը լինեն։ Քրիստոնեությունը ժողովրդական կրոն է և չի ընդունում որևէ խմբակցական, առանձնաշնորհյալ դասակարգային, կաստայական դրություն կամ հոգեբանություն։ Այս խորհրդածության գործնական եզրակացությունը թող լինի մեր ժողովրդի բոլոր խավերի մեջ ավետարանի խոսքը տարածելը, բացատրելը, մեր եկեղեցական արարողություններն ու ծիսականությունները հասկանալի դարձնելը և ժողովրդին ու մեր մանուկներին, պատանիներին հոգևոր աղոթքներ ու եկեղեցական երգեր սովորեցնելը։ Ահա թե ինչու մեր մտքի մեջ գաղափարը ծնվեց մեր քիչ իմացածից բաժին հանել մեր ընթերցասեր ժողովրդին և այսպիսով օգտակար լինել հոգևոր կյանքի ամրապնդմանը։ Մեր իղձն է մանավանդ, որ մեր պատանիներն ու երիտասարդներն անպայման կարդան սույն գրությունը և մի քիչ էլ խորհրդածեն աստվածային խոսքերի մասին։ Հետևաբար գրի ենք առնում և մեր հավատացյալների տրամադրության տակ ենք դնում Սուրբ Պատարագի ահավոր և սարսափելի խորհրդի մեկնությունը պարզ ու հասկանալի բացատրություններով ու ծանոթություններով, այն բոլորին մատչելի դարձնելու նպատակով։ Վստահ ենք, որ ամեն հայ սիրով պիտի իր ձեռքն առնի սույն գրքույկը ու անպայման պիտի ուզի կարդալ ու հասկանալ այն խորհուրդը, որ մեր ժողովուրդը դավանում է 2000 տարիների վեր և պահում և պահպանում է որպես սրբություն սրբոց։ Իհարկե, հետաքրքիր և հույժ օգտակար պիտի լիներ, եթե մեր սույն աշխատության նյութ անեինք
եկեղեցական բոլոր արարողությունների բացատրությունը, սակայն մենք առայժմ գոհանում ենք միայն Սուրբ Պատարագի մեկնությամբ, ապագային թողնելով ավելի մեծ մի աշխատության ծրագիր։ Պատարագի Սուրբ Խորհրդին մոտենալու համար նախ պետք է հարց տանք մեզ, թե ինչ զգացում, ինչ գաղափար և ինչ հոգեկան անհրաժեշտություն են մղում հավատացյալին դեպի եկեղեցի։ Կամ ավելի պարզ խոսելու համար, հոգեկան ինչ պահանջից մղված, ինչ զգացումով տոգորված պետք է եկեղեցի գա իսկական հավատացյալ մարդը։ Այս հարցը տալիս ենք, որովհետև գիտենք, թե մեզանից շատ-շատերը եկեղեցի են գալիս բուն նպատակից բոլորովին հեռու տրամադրություններով և մղումներով։ Թվենք մի քանի այդպիսի պարագաներ։ Առաջին. ոմանք եկեղեցի են գալիս իբրև ժամանցի տեղ, այնպես, ինչպես զբոսանքի կամ թատերական ներկայացման պիտի գնային։ Երկրորդ. ոմանք էլ եկեղեցի են գալիս մարդ տեսնելու, խոսակցելու կամ իրենց հագուստներն ու զարդերը ցուցադրելու։ Այսպիսի մարդկանց, բնականաբար, պետք է դատապարտել, ապա սովորեցնել և բացատրել եկեղեցի գալու բուն նպատակը։ Երրորդ. կա մարդկանց մի ուրիշ դաս, որ եկեղեցի է գալիս ըստ ավանդական սովորության, մի տեսակ որպես ազգային պարտականություն, որպես հայկականության ապացույց իրենց խղճի և ուրիշների առջև։ Բնական է, որ դատապարտելի չէ այս պատճառը, և լավ է, որ մարդ սովորության վերածի որևէ լավ գործունեություն, սակայն պայմանով, որ այդ սովորությունը լոկ ձև չդառնա, այլ իր խորքի իմաստն ու նշանակությունը պահի, որ մեր մի շարք հավատացյալների պարագան չէ։ Հետո մի ուրիշ խնդիր էլ է ծագում այստեղ, այն է ազգայինի և եկեղեցականի հարաբերությունը։ Մենք միշտ կրկնում ենք, թե մեր եկեղեցին ազգային եկեղեցի է, թե հայկական հաստատություն է, և դա կատարյալ ճշմարտություն է, սակայն սա չի նշանակում, թե եկեղեցի գալը պարզապես ազգային մի պարտականություն է։ Բավական չէ, որ մարդ մի լավ հայ լինի իր մյուս պարտականությունների մեջ, որպեսզի հայ եկեղեցու լավ հավատացյալ նկատվի, ինչպես որ եթե մի լավ հայ, որ իր համոզումներով հավատացյալ չէ, դա երբեք չի նշանակում, որ այդ մարդը դադարում է լավ հայ լինելուց։ Բուն կրոնական զգացումը իր խորքի մեջ ազգային բնույթ չունի, բայց իր պատմական կազմավորման, զարգացման և դրսևորման մեջ, այո, տվյալ ժողովրդի ուրույն ձևերն է ստացել, այսինքն ժողովրդի հոգեկան և պատմական զարգացման հատուկ դրոշմը։ Այլ բացատրությամբ, եկեղեցին իր խորքով զուտ հոգևոր, տիեզերական մի երևույթ է, իսկ իր ձևով ազգային։ Ուրեմն ակներև է, թե եկեղեցի գալու հոգեկան անհրաժեշտության զգացումը չպետք է շփոթել ազգային գիտակցության հետ։ Չորրորդ. շատերը եկեղեցի են գալիս հրապուրված Սուրբ Գրքի ընթերցումների և զանազան աղոթքների բանաստեղծականությամբ, մեր եկեղեցու զմայրելի երաժշտությամբ կամ եկեղեցու քանդակների և նկարների ձևերից, գույներից ու պատկերներից։ Իրապես գեղարվեստական հաճույք են պատճառում այս բոլորը, և ամեն մի քաղաքակիրթ մարդու հոգուն խոսում են խորապես, և նրան բարձրացնում են դեպի գեղեցիկ աշխարհը, սակայն սխալ պիտի լիներ այդ գեղարվեստական հաճույքը շփոթել կրոնական նպատակի հետ։ Աղոթքների ու երաժշտության բանաստեղծությունը լոկ միջոցներ են բուն հոգևոր ապրումին բարձրանալու համար։ Վերը հիշված հեղինակը Հովհաննես Առճիշեցին այսպես է մեկնում բանաստեղծության և երաժշտության իմաստը եկեղեցում. «Հեշտալուր երգը կսաղմոսացն և շարականացն քաղցրացուցանեն ըզլսելիս ժողովրդյանն, զիմաքրեսցին իմտացն օծա մարմնական հոգքն և երգովքն միասցին առ Աստված»։ Այսինքն, սաղմոսների և շարականների հեշտալուր երգերը քաղցրացնում են ժողովրդի լսողությունը, որպեսզի նրանց մտքերից մաքրվեն մարմնական հոգսերը և երգերով միանան Աստծո հետ։
Այս տողերը շատ պարզ ձևով ճշտում են բանաստեղծության և երաժշտության արժեքն ու նպատակը եկեղեցական արարողությունների մեջ։ 5. Վերջապես, կան մարդիկ, որոնք եկեղեցի են գալիս աղոթելու համար ի ցույց մարդկանց կամ իրենք իրենց խաբելու, այդ մի քանի աղոթքներով իրենց մեղքերը մաքրված կարծելով, ու գոհ հաղթական տրամադրությամբ մեկնում են տուն։ Այդպիսին է Գրիգոր Զոհրաբի «Մեղա նովելի» մեջ նկարագրված հերոսը։ Մի մարդ, որ շաբաթվա 6 օրը ուրիշի աշխատանքն է շահագործում, նրա արդար քրտինքի իրավունքն է հափշտակում, խաբում է ու կեղծում, իսկ 7-րդ օրը եկեղեցում ժողովրդի ներկայությամբ իր «Մեղա Տերն» է աղոթում, վստահ լինելով, որ անօխակալ ու միշտ ներողաստված իրեն էլ կների, ու հաջորդ օրը երկուշաբթի իր նույն գործերն է շարունակում թեթև խղճով։ Ինչ փույթ, թե բոլոր գործերն էլ մաքուր ու բարի չեն, չէ՞ որ հաջորդ կիրակի կրկին եկեղեցի պիտի գնա աղոթելու և թողություն ստանալու համար։ Ահա Աստծո բարությունը շահագործող մարդու մի տիպար, որ խաբում է ոչ միայն իր նմաններին, այլ նաև իր սեփական խիղճը։ Ուրեմն ո՞րն է այն հիմնական զգացումը, որ մարդուն պետք է մղի դեպի եկեղեցի, դեպի Սուրբ Պատարագի խորհուրդը։ Ճիշտ պատասխանը կգտնենք մտաբերելով ու քննելով ավետարանի մեջ Հիսուսի պատմած մի առակը, որ հայտնի է Մաքսավորն ու Փարիսեցին անունով։ Ղուկասի ավետարան 18-րդ գլուխ 10-14 համարներ։ Երկու մարդ տաճարի մեջ իրարից հեռու կանգնած այնպես էին աղոթում, որ մեկը մյուսի ասածը չէր լսում։ Մեկը փարիսեցի էր, այսինքն հարուստ և օրինապահ դասակարգից մի հրեա, որ ընկերային պատվավոր դիրք ուներ, ինչպես իր դասակարգին պատկանող բոլոր անձերը։ Փարիսեցիները օրենքները հարգող և նույնիսկ երբեմն էլ բարի գործեր կատարող մարդիկ էին, որով նրանք հարգված էին ժողովրդի կողմից որպես տիպար հայրենակիցներ, կրոնական և ազգային իմաստով։ Որովհետև այդ դասակարգի մարդիկ հռոմեացիների դեմ կանգնող մտայնության առաջնորդներն էին և պաշտպանում էին հրեա ժողովրդի քաղաքական անկախության գաղափարը։ Իսկ մյուսը պարզ ու հասարակ մի հրեա, որ մաքսի գործերով էր զբաղվում, որի համար կոչվում էր Մաքսավոր, մի գործ, որ հաճախ խաբեբայության գործի էր վերածվում։ Մաքսավորները ընդհանրապես անիրավություններ և զեղծումներ էին անում ի շահ իրենց գրպանի։ Այդ պատճառով Մաքսավոր անունը հրեա ժողովրդի համար խաբեբա իմաստն էր ստացել։ Փարիսեցին թևերը տարածած մի քիչ հպարտ ու ինքնագոհ կեցվածքով բարձրաձայն աղոթում էր Աստծուն. «Աստված իմ, գոհ եմ քեզնից, որ ես ուրիշ մարդկանց նման հափշտակող, անիրավ ու շնացող չեմ, և կամ ինչպես այս Մաքսավորը, այլ շաբաթը 2 անգամ պաս եմ պահում և 10-րդն էլ եմ տալիս իմ ողջ շահածից»։ Իսկ Մաքսավորը ավելի հեռու կանգնած, վախով ու դողով, հազիվ համարձակվելով աչքերը վեր բարձրացնել, իր կուրծքն էր ծեծում և ասում. «Աստված, ներիր ինձ մեղավորիս»։ Այս առակը պատմելուց հետո Հիսուս եզրակացնում է. «Սա իջավ իր տունը արդարացած, ոչ թե մյուսը»։ Այսինքն, Մաքսավորը ավելի շատ թողության արժանացած ու ավելի արդարացած վիճակի մեջ իր տուն պիտի գնա, քան թե փարիսեցին։ Եվ ավելացնում է Հիսուս. «Ով որ բարձրացնում է իր անձը, կխոնարհվի, և ով որ խոնարհեցնում է իր անձը, կբարձրացվի»։ Պարզ է, ուրեմն, թե հակառակ որ խորքի մեջ Մաքսավորը ավելի մեղավոր էր, սակայն որովհետև նրա անկեղծությունը, նրա զղջումի խոր գիտակցությունը և աղոթելու, խնդրելու ջերմ զգացումը ավելի ուժեղ և մաքուր էին, նրան ավելի արդարացած դարձրին, քան մյուսը, որ աղոթում ու մարդկանց և Աստծո առաջ ինքն իրեն էր գովում։ Այս առակը ահա բավական է մեզ ցույց տալու այն ճշմարիտ ոգին, որով պետք է տոգորված լինի հավատացյալը, երբ եկեղեցի է մտնում, երբ պատրաստվում է մասնակցելու Սուրբ Պատարագին։
Անմիջապես ասենք, որ այդ ճշմարիտ ոգին անհատական մեղքի գաղափարն է, մեղավոր էակ լինելու զգացումը, սխալական լինելու և մարդկային չարիքի համար տառապող մի հոգի լինելու գիտակցությունը, որովհետև ով է այն մարդը, որը ապրում է և չի մեղանչում։ Ահա գիտակցական, զգացական ներքին պայմանը, որ այդպես մղիչ ուժ, հոգեկան անհրաժեշտություն է ստեղծում Աստծո տունը գալու և աղոթելու։ Միայն մեղավոր ու սխալական լինելու գիտակցությամբ է, որ աղոթքը իմաստ է ստանում։ Միայն այն ժամանակ կարող ենք մի խնդրելիք ունենալ, միայն այն ժամանակ կրոնական, հոգևոր մթնոլորտ կարող ենք ապրել։ Այն ժամանակ միայն եկեղեցական երաժշտության քաղցրությունը կարող ենք լիովին ըմբոշխնել։ Այն ժամանակ միայն կարող ենք թափանցել սրբերի տանջված դեմքերի էության մեջ։ Այն ժամանակ միայն կարող ենք Հիսուսին ճանաչել։ Վերջապես միայն այն ժամանակ կարող ենք ըմբռնել ավետարանը, և այն ժամանակ է, որ կարող ենք նաև հասկանալ Սուրբ Պատարագի խորհուրդը։ Քրիստոնյա հավատացյալի մեղքի գիտակցությունը, մեր համոզմամբ, ունի հետևյալ հոգեբանական զարգացման աստիճանները. Առաջին. ինքն իրեն քննադատել, երկրորդ. ինքն իրեն պատժել, երրորդ. ինքն իրեն ուղղել։ Հայտնի է, որ մարդն այն էակն է, այն միակ էակը, որ ունի ինքը իր գիտակցությունը, հասկանում է իր կատարած չարն ու բարին, հետևաբար գիտակցում է, որ իր կատարած գործերի համար պատասխանատու է, և իր այդ բարի ու չար գործերը դատելու հնարավորությունն ունի իր ներքին գիտակցական աշխարհի առաջ, որը ոչ գիտական ընդհանուր մի բառով կոչում ենք խիղճ։ Խրիմյանը այսպես է սահմանում. խիղճը հաշվեպահանջ ոստիկան է, որն իբրև դատավոր սրտի աթոռի վրա բազմած, խայթահարում է միշտ։ Մեր ինքնաքննությունը կամ ինքնաքննադատությունը, որ պետք է կատարենք Աստուծո առջև, ահա այդ խղճի դատաստանի միջնորդությամբ է, որ պիտի կատարվի։ Որովհետև կատարյալ խիղճը, որպես կատարելության, ճշմարտության և բարության մարմնացում և ներքին ձայն, ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո ներկայությունը մեր հոգիների մեջ։ Ինքն իրեն քննելու, քննադատելու համար նախ անհրաժեշտ է բացարձակ անկեղծություն, անվախ ու վճռական։ Անկեղծ լինել ինքն իր հանդեպ ամենադժվար գործերից մեկն է, շատերի համար հոգեկան անկարելիություն։ Ինքն իր հանդեպ բացարձակ անկեղծ լինելը բարոյական հերոսություն է, որին միայն քչերը կարող են հասնել։ Որոշ չափով էլ դաստիարակության հարց է։ Ինքնաքննության և քննադատության մեթոդը կիրառվում է նաև մանկավարժության և այլ մարզերի մեջ։ Հոգեկան երկրորդ գործողությունը, որ պահանջվում է ճշմարիտ հավատացյալից, ինքն իրեն կամովին պատժելու հանձնառությունն է։ Ինքդ քեզ անկեղծորեն քննելով հաստատում ես սխալդ, մեղքդ, նրա չափն ու խորությունը, տեսնում ես սխալական էակ լինելդ, հետևաբար խիղճդ, որ այդ պարագաները հաստատեց, քեզ թելադրում է, որ մեղքերդ քավես։ Ուրեմն մի պատիժ կրելու, մի զրկանք ապրելու գաղափարն է, որ ծնվում է մեղավոր ու սխալական ամեն հոգու մեջ, ամեն ազնիվ հոգու մեջ։ Պատժի գաղափար գրեթե բոլոր կրոններն էլ ունեն, և նրանցից շատերի մոտ արտահայտվում է բարբարոս ու վրեժխնդիր ձևերով։ Ահա, օրինակ, ճապոնացիների հարաքիրի կոչվածը, որ կատարվում է կրոնական արարողության ձևի տակ։ Իր խղճի առջև ծանր մեղքով մեղավորը զգացող ճապոնացին դաշույնը իր փորն է խրում ու իր աղիքները կտրելով հոգին ավանդում է այն գիտակցությամբ, թե ինքն իրեն պատժեց և իր Աստծո առաջ իր մեղքը քավեց հերոսաբար։ Քրիստոնեությունը ոչ այդպիսի պատիժ է ընդունում, ոչ այսպես մեղքերի թողություն է ըմբռնում և ոչ էլ որևէ ձևով կատարած անձնասպանությունը հերոսություն է նկատում։ Ընդհակառակը, մահը պատիժ չի կարող լինել, այլ փախուստ պատժից, իսկ անձնասպանությունը ոչ թե հերոսություն, այլ թուլություն է, դասալքություն։ Իրական հերոսությունը ապրելն է,
և մեղքից ու սխալից իսկապես ազատվելու միակ ճանապարհը բարի գործերով դրանք հատուցելը։ Այստեղ ահա սկսվում է երրորդ հոգեկան պահը, որ է բարի գործով մեղքը քավել։ Ինքն իրեն ուղղել բարիք գործելով, ահա դրա մեջ է կայանում փրկությունը մեր անձերի։ Դրա համար է, որ պատարագիչ քահանան սեղան չբարձրացած աղոթում և մաղթում է ժողովրդին ժամանակ թող տա ապաշխարելու և բարիք գործելու։ Ահա քրիստոնեության ըմբռնումը աշխարհի չարը բարու վերածելու նկատմամբ։ Սա բարոյական բարձր գագաթի հասնող մի գաղափար է, որ նոր հեղափոխություն ստեղծեց մարդկային գիտակցության մեջ։ Այսպես ուրեմն դասավորվում են հավատացյալի հոգեկան աշխարհի մեջ ներքին ապրումներն ու զգացումները։ Առանց մեղքի գիտակցության չկա խիղճ, առանց խղճի չկա մեղքի գիտակցություն, իսկ առանց այդ երկուսի չկա զղջում և բարիք գործելու կամեցողություն։ Առանց բարի ու շինարար գործի չկա Քրիստոս, չկա փրկություն, չկա Աստծո արքայություն։ Միայն բարի ու արդար գործի և ստեղծագործ, շինարար աշխատանքի ճանապարհի վրա է, որ մարդը մի պահ գոնե զգում է արարչական ուժերի արթնացումը իր մեջ։ Իսկ գործի լրումին հասնելով զգում է իր մասնակցությունը Աստծո արքայության, այսինքն հավիտենականության։ Ուր որ չկա մեղավոր և սխալական լինելու զգացումը, ուր որ չկա խղճի դատաստան, ուր որ չկա մարդկային չարիքների գիտակցություն, այնտեղից հեռանում են Աստված և Քրիստոս, որ աշխարհ եկավ այն նպատակով, որ մարդկանց ցույց տա այդ խղճի ներկայությունը հոգիների մեջ։ Նա ցույց տվեց մարդկանց մեղքերից և սխալներից մաքրվելու, ազատվելու միջոցը, որ բարի գործն է, փրկության ճամփան, որ շինարար ու ստեղծագործ աշխատանքն է Աստծո արքայությունը, որ ճշմարիտի, բարու և գեղեցիկի ապրումն է հոգիների մեջ, սիրո և խաղաղության մի աշխարհում։ Այս լույսով առաջնորդվելով, այս ճանապարհից քայլելով է, որ մարդ արժանի է դառնում մեղքերի թողության, այսինքն խղճի հետ հաշտ ու թեթև սրտով ներքին ինքնագոհության ու երջանկության գերագույն ապրումն է ունենում, որը ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո արքայության հայտնությունը մարդկային հոգու մեջ։ Աստծո արքայությունը այն գերագույն պահն է, որ իրականանում է մեր մեղավոր ու անցավոր կյանքի, մեր հողեղեն գոյության մեջ։ Եվ այդ չէ, որ խնդրում ենք անապազոր. «Հայր մեր, որ երկնքում ես, թող քո արքայությունը գա, ինչպես երկնքի մեջ, այնպես էլ երկրի վրա»։ Մեր սուրբ հայրապետների գրությունների մեջ բազմաթիվ են ներշնչված էջերը, որտեղ իրենց մեղքերը ողբում են այնքան խոր ու գեղեցիկ կերպով։ Գաղափարի անկեղծության և զգացումի մաքրության զմայլելի էջեր են, հորինված բանաստեղծական թռիչքով, որոնք կազմում են մեր հոգևոր ու գրական ժառանգության թանկագին գոհարները։ Ահա որպես օրինակ ներսես շնորհալու աշխարհ ամենայնից հետևյալ մի քանի տները։ Երբեմն լույս էի, այժմ խավար եմ և մահվանս տվեր։ Ես ինչպես պատմեմ թիվը մեղքերիս, քանզի շատ են։ Երկինք և երկիր, եկեք ողբացեք անձն իմ եղկելի, ընտրեցի չարը, կամովին ընդունեցի հույլը մեղքերի։ Մեղքերի ճաշակմամբ մահը ճաշակեցի, հարուստս աղքատացա։ Հոգիս անկենդան, միտքս մոլորյալ, կամ միայն մարմնով։ Շտապիր անձ իմ փախչել չարիքից, բարին ցանկանալ։ Քեզ մոտ միշտ համարիր մահվանքունը երբ գա, քննող դատավոր։ Կամ Գրիգոր Նարեկացու այս չարչարագին մտածումները. «Մեղա ես մեծիդ բարերարության անարգս մեղա, մեղա ծագումին ճառագայթներիդ խավարս մեղա, մեղա շնորհիդ երախտիկներին արդարև մեղա, մեղա երկնային գթառատ սիրուդ հայտնապես մեղա, մեղա արարչիդ անէությունից հավաստյալ մեղա, մեղա գերագույն գոգիդ գրգալիր անսահման մեղա,
Մեղա աննվազ լույսիդ վայելման, նենգողս մեղա, մեղա քո անճառ կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քո անհաս շնորհատրման, հանապազմ մեղա, մեղա խնկելի մարմնիդ Աստուծո, մահու չափ մեղա, մեղա պաշտելի արյանդ արարչիդ, իսկապես մեղա։ Մատյան ողբերգության բան 27 գլուխ 2 Որ մեզ մարդկանց համար ու մեր փրկության համար հավատանք։ Խոսեցինք մեղքի գիտակցության մասին, խոսեցինք ներքին այն ապրումների մասին, որով մարդը ինքն իր և Աստծո հետ խոսքի նստելով է քննում ինքն իրեն իր խղճի առջև ու բարի գործի, շինարար ու ստեղծագործ աշխատանքի ճանապարհով հասնում է բարոյական ներքին երջանկության զգացումին, որը կրոնական բացատրությամբ հոգու փրկության զգացումն է։ Այս փրկության գաղափարին հասնող մարդկային տիպարը Ֆաուստն է, բայց աստվածային տիպարը ինքը Հիսուսն է, Աստծո և մարդու որդին։ Հիսուսի հավիտենական արժեքը ոչ միայն իր խոսքերի, իր հեղափոխող նոր գաղափարների մեջ է կայանում, այլ մանավանդ իր կյանքի օրինակի մեջ։ Եվ ո՞րն է Հիսուսի կյանքի մեծագույն երևույթը, ո՞րն է նրա գերագույն գործը։ Դա իր կամովին զոհվելն է մի մեծ գաղափարի, մի մեծ ուխտի հաղթանակի համար։ Վերը խոսեցինք և բացատրեցինք, թե ինչպես հավատացյալ քրիստոնյան պետք է ի հարկին ինքն իրեն կամովին զրկանքի ու տառապանքի ենթարկի իր մեղքերը քավելու համար։ Պետք է իր հոգեկան բոլոր բարի ուժերը հավաքելով աշխատի բարու և ճշմարտի հաղթանակի համար, բարի գործը ստեղծելու համար։ Հիսուս իր քարոզների և պատվերների մեջ խիստ էր։ Նա իրեն հետևողներին չէր խոստանում ոչ հարստություն, ոչ փառք և ոչ մեկ երկրային երջանկություն, այլ պահանջում էր ընդհակառակը, որ ամեն մեկը իր հարստությունը, եթե ունի իսկ, բաժանի աղքատներին և իր փշոտ ճանապարհին հետևի։ Իրեն դիմող հարուստ պատանուն Հիսուս պատասխանում է. «Գնա, վաճառիր քո ունեցվածքը ու տուր աղքատներին, և երկնքում գանձեր կունենաս, և դու արի իմ ետևից»։ Մատթեոսի ավետարան 19 գլուխ 21 համար։ Իսկ մի ուրիշ տեղ իր աշակերտներին պատվիրում է. «Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող ուրանա իր անձը, վերցնի իր խաչը և գա իմ ետևից»։ Մատթեոսի ավետարան 16 գլուխ 24 համար։ Ինչ է այդ խաչը, եթե ոչ մարդկային խղճի վրա ծանրացող մեղքերի ծանր բեռը։ Սակայն որպեսզի Հիսուսի պատվերները լոկ խոսքեր չմնան, այլ իր ժամանակակիցների և ապագայի վրա իրենց խոր ազդեցությունը թողնեն, պետք է, որ ինքը Հիսուս գերագույն ապացույցը տար, թե ինքը իր խաչը պիտի տանի մինչև վերջ, ոչ որպես բեռը իր մեղքերի, այլ բոլոր մարդկանց, ամբողջ մարդկության մեղքերի խաչը։ Գերագույն կենդանի ապացույցը, որով Հիսուս ազդում է մարդկային գիտակցության վրա, որով ցնցում է մարդկության խիղճը, այդ իր զոհաբերությունն է։ Այն Հիսուսը, որ պահանջում է մարդկանցից սխալն ու չարը ճանաչել, մեղքը խոստովանել, զղջումի գալ ու ամեն բան զոհել, ամեն մի նյութական բարիքից և աշխարհիկ վայելքից հրաժարվել բարոյականը փրկելու համար, այդ Հիսուսը ինքը գերագույն օրինակն է տալիս իր զոհաբերությամբ, որ կատարվում է բոլոր մարդկանց փրկության համար, մեզ մարդկանց համար և մեր փրկության համար։ Հիսուս որդի մարդո եղավ որդի Աստուծո, Հիսուս եղավ Քրիստոս, այսինքն փրկիչ։ Առանց Հիսուսի տառապանքի ու խաչելության, առանց Գողգոթայի վրա տեղի ունեցող զոհաբերության խորհրդի, նոր ուխտը, քրիստոնեական կրոնը պիտի զրկվեր իր ամենից հիմնական ու էական արժեքից։ Քրիստոնեությունը հիմնվում և կառուցվում է այդ զոհաբերության խորհրդի վրա։ Մինչ հրեաները իրենց կրոնի ու հավատքի ամրացման համար երկնքից նշաններ են հայցում,
իսկ հեթանոսները խնդրում են իմաստություն, մենք քրիստոնյաներս գոչում է Պողոս առաքյալը, քարոզում ենք խաչեցյալ Քրիստոսին։ Ահա այս պատճառով է, որ որպես նոր ուխտի գերագույն խարիսխ գաղափար Հիսուսի զոհաբերությունը վերածվեց մի խորհրդի, որը արարողության ձևով, աղոթքներով ու երգերով նվիրագործվեց Սուրբ Պատարագ անվան տակ։ Պատարագը լիտուրգի իր բառացի իմաստով նույնիսկ նշանակում է զոհաբերություն։ Զոհաբերություններ անելու սովորություններ մյուս կրոններն էլ ունեին։ Հեթանոսներն էլ, հրեաներն էլ կենդանիներ էին բերում տաճար և զոհում էին դրանք այն հավատքով, որ իրենց մարդկային մեղքերը կենդանին իր վրա կվերցնի ու կզոհվի, այսպիսով սրբելով իր տիրոջ հոգին այդ մեղքերից։ Հիսուս ժխտեց այդ կեղծ դրությունը։ Նա պատվիրեց մարդկանց, որ ամեն մեկը անձնապես քավի իր մեղքը, ամեն մեկը իր խղճի առաջ։ Ու գերագույն ապացույցը ինքը տվեց իր զոհաբերությամբ մարդկության մեղքերի համար։ Հիսուս մարդկանց մեղքերի մուրհակը, պարտքը վճարեց իր խաչելությամբ ու մահով։ Շնորհալին նորոգող տիեզերաց շարականի մեջ ասում է. «Երբ կոչեցիր Էլլի, Էլլին, երկրի հիմքերը տատանվեցին, և վարագույրը հին օրենքի պատռվում էր վերևից ներքև։ Արդ և շարժվող քարերի հետ, անշարժ սիրտս, բարին շարժիր, վարագույրի պատռվելու հետ իմ հին մուրհակն էլ պատռիր»։ Հիսուսն է, որ խաչի վրա զոհված ժամանակ պատռեց զգիր պարտին, այսինքն մեղքերի գիրը։ Նույն գաղափարը արտահայտվում է նաև նկարչության մեջ։ Եկեղեցական պատկերներ կան, թեև հազվագյուտ, որտեղ Հիսուս խաչի վրա ներկայացվում է ձեռքին բռնած մի պատռված թուղթ։ Այդ պատռված թուղթը խորհրդանշում է մարդկանց մեղքերի մուրհակը, որը Հիսուս իր զոհաբերությամբ վճարեց ու պատռեց։ Քրիստոնյաները սկզբից և ետ ըմբռնելով Հիսուսի զոհաբերության հիմնական նշանակությունը, այն պաշտամունքի հատուկ արարողության վերածեցին։ Առաջին դարից իսկ քրիստոնյաները այդ արարողությունը սկսում են կատարել, բնական է, նախնական ձևով։ Հետագային այդ նախնական պատարագի արարողությունը ճոխանում է, փոփոխություններ է կրում և մի քանի դար շարունակ հայրապետներ և ներշնչված կրոնականներ կատարելագործում են այն։ Ուրեմն Սուրբ Պատարագը, որ մեր եկեղեցու մեջ մատուցվում է ամեն կիրակի, Հիսուսի զոհաբերության խորհուրդն է, որով ամեն հավատացյալ մի պահ վերանում է ու հոգով վերապրում է նրա տառապանքը և նրա անսահման սերը հանդեպ մարդկանց, որոնց համար զոհվեց։ Դրանից չպետք է հետևեցնենք, սակայն, թե քանի որ Հիսուս մեր մեղքերի համար զոհվեց, այլևս ուրեմն մենք մեղք չունենք ու առանց խղճի խայթի կարող ենք ապրել։ Նման ըմբռնում անշուշտ շատ միամիտ պիտի լիներ և բոլորովին կեղծ։ Հիսուս իր զոհաբերությամբ մեղքը վերացնելու, չարը խափանելու գաղափարի գերագույն ապացույցը տվեց, մեծագույն տուրքը վճարեց, որպես աշխարհասասան օրինակ մարդկության համար։ Հիսուսի զոհաբերությամբ ամեն քրիստոնյայի համար անխորտակելի ուժ է, թե չարն է հաղթահարված, թե մեղքից ազատվելու ճանապարհն է բացված։ Այդ ճանապարհը Հիսուսի ավետարանն է, նրա թողած կտակը, որին եթե հավատանք և հետևենք, կիմանանք սրբվել մեր մեղքերից, այն միջոցներով, որոնց մասին արդեն խոսեցինք։ Ահա ուրեմն Սուրբ Պատարագի հիմնական իմաստը և նրա խոշոր նշանակությունը քրիստոնյայի հոգևոր ապրումների մեջ։ Այժմ անցնենք Սուրբ Պատարագի արարողության բացատրությանը, կարելի եղածի չափ հասկանալի ձևով։ Հայաստանի Հայ եկեղեցին, ինչպես հայտնի է բոլորին, պատմական հնագույն եկեղեցիներից մեկն է և նրա գոյությունը սկիզբ է առնում առաքելական դարից։ Թաքուն և հալածական կյանք ապրելուց հետո, 4-րդ դարի սկզբին, 301 թվականին, քրիստոնեությունը պաշտոնապես հռչակվում է հայ ժողովրդի պետական կրոն, Սուրբ Գրիգոր Լուսավորչի օրով և նրա ձեռքով։
Բնական է, որ հայերը առաջին դարից իսկ սկսյալ պատարագ են մատուցել, հավանաբար շատ նախնական ձևի տակ, որ մեզ անհայտ է։ Չորրորդ դարում, սակայն, երբ սկսեցին կառուցվել եկեղեցիները ու կազմակերպվեց հայ հոգևորական դասը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Կեսարիայից վերադարձին իր հետ բերեց հավանաբար պատարագամատույց, որ իր ժամանակի մյուս եկեղեցիների մեջ գործածական էր, բայց որն այսօր մեզ ըստույգ ծանոթ չէ։ Անմիջապես ասենք, որ ցարդ բազմաթիվ պատարագամատույցներ են ծանոթ, որոնք պատմության ընթացքին խմբագրվել են զանազան հայրապետների և ձեռնհաս կրոնականների կողմից, բնական է, նվիրված նույն խորհրդին և սակայն ինչ-ինչ տարբերություններով, աղոթքների, քարոզների խմբագրման, ծիսական արարողությունների, երաժշտության և այլ տեսակետներից։ Մեր ազգային ավանդությունը մեր այսօրվա պատարագամատույցը վերագրում է Սուրբ Գրիգոր Լուսավորչին և այլ հայ ազգի հայրապետներին, որոնք հավելումներ են կատարել։ Սակայն թվում է պատմական բանասիրական ուսումնասիրությունները գալիս են ապացուցելու, որ հայաստանյաց եկեղեցին 5-րդ դարի սկզբին գործածել է Սուրբ Բարսեղ կեսարացու պատարագամատույցը, իսկ հետագայում այն ենթարկել է փոփոխության, հիմնվելով մանավանդ Սուրբ Գրիգոր Նազիանզացու պատարագամատույցի վրա, որը սխալմամբ մեզ մոտ կոչվում է Աթանասյան պատարագամատույց։ Տես Հայր Հովսեփ Գաթրջյանի նշանավոր գործը «Սրբազան պատարագամատույց Քայոց», Վիեննա 1827։ Մեր պատարագամատույցի մեջ կան նաև աղոթքներ Հովհաննես Ոսկեբերանից, օրինակ «Որ օրհնես Զայնոսիկը» և Սուրբ Գրիգոր Նարեկացուց, ինչպես նաև այլ մանր փոփոխություններ, որ բնականորեն առաջ են եկել պատմական կյանքի և հոլովույթի օրենքով։ 10-րդ դարում, սակայն, հայոց պատարագամատույցը արդեն ստանում է իր վերջնական ձևը, որի մասին խոսում են ժամանակակից նշանավոր դեմքեր Խոսրով Անձևացին և Ներսես Լամբրոնացին։ Այստեղ հիշենք, որ ուրիշ եկեղեցիներ մի քանի պատարագամատույցներ ունեն իրարից տարբեր, որոնք բոլորն էլ իրենց համար մնում են գործածական։ Օրինակ, Մեծ պահոց ընթացքին Ռումին օրթոդոքս եկեղեցին փոխնիփոխ տարբեր պատարագամատույցներով է կատարում Սուրբ Խորհրդի արարողությունը։ Հայաստանյաց եկեղեցին հնուց ի վեր միաժամանակ մի քանի պատարագամատույցներ չի գործածել, այլ ընդունել է մեկ պատարագամատույցի դրությունը։ Մեր այսօրվա Սուրբ Պատարագի արարողությունը իր նախնական ձևի մեջ, թեև օտար պատարագամատույցի թարգմանություն է, և սակայն դարերի ընթացքին իր կրած փոփոխություններով ու հավելումներով, իր հայոց լեզվի կատարելությամբ, ծիսական ուրույն նկարագրով և մանավանդ զուտ հայկական երաժշտությամբ, վերածվել է ազգային գլուխգործոցի, ուր մեր հոգելույս նախնիները իրենց հոգու ադամանդն են բյուրեղացրել, մեզ ժառանգ թողնելով հոգևոր և մշակութային անփոխարինելի մի գանձ։ Հիրավի, մեր Սուրբ Պատարագը միայն կրոնական գանձ չէ, այլ նաև մշակութային մի արժեք։ Մշակութային մի արժեք գրաբարի անճառելի ձևերի և երաժշտության աստվածային ներդաշնակությունների շնորհիվ։ Եվ երբ Սուրբ Պատարագի վերացման պահերին մեր աղոթքները խնկով ու երգով դեպի վեր են բարձրանում, կարծես աստվածային խորհուրդը և մեր աստվածային լեզուն մրցում են իրար հետ և մնում հավասար և իրար արժանի Սրբազան խորհուրդը և մեր ոսկեդարյան լեզուն։ Սուրբ Պատարագին մասնակցող գլխավոր դերակատարներն են պատարագիչ քահանան, սարկավագը և դպիրները։ Դպիրները ներկայացնում են ժողովուրդը, և ինչ որ երգում են, ժողովրդի կողմից են խոսում, լինի որպես պատասխան, լինի որպես գոհունակության արտահայտություն կամ խնդրանք։ Սուրբ Պատարագի արարողություն կատարողը, պատարագ մատուցողը պատարագիչ քահանան է։ Նա է, որ իր այդ հանգամանքով արտասանում է աղոթքները, լինի իր համար, լինի ժողովրդի համար։ Իսկ պատարագիչ քահանայի ու ժողովրդի դպիրների միջև միջնորդը սարկավագն է։ Սարկավագը քահանայի օգնականն է, սպասավորի դերի մեջ։ Նա նաև սպասավորն ու պաշտոնյան է Աստուծո,
նրա սեղանի, նրա խոսքի, այնպես ինչպես Սուրբ Ստեփանոսը եղավ որպես նախասարկավագ։ Բայց սարկավագի ամենից կարևոր պաշտոնը միջնորդ լինելն է։ Սարկավագն է, որ իր այդ հանգամանքով ուշադիր կերպով հետևում է արարողություններին և երբ գալիս է մի կարևոր պահ, անմիջապես դառնալով ժողովրդին նրան ուշադրության է հրավիրում, հրահանգներ ու խորհուրդներ է տալիս և երբեմն էլ արտասանում է ժողովրդի կողմից քահանային ուղղված խոսքեր։